Շնորհակալություն, Տիգին Ավանեսյան, դուք ասացիք, որ մենք մասնագետների կարիք ունենք աշխարհում, առաջատար երկրներում եւս մասնագետների կարիք կան եւ կարիք կա եւ նրանք Իտալիան, Գերմանիան հայտարարել են, որ նախկին խորհրդային տարածքից պատրաստ են բժիշկներ ընդունել, որոնք մինչ այժմ, որոնց տված այդ երկրների բժշկական հաստատությունների կամ բժշկական ուսումնական հաստատությունների տված դիպլոմները մինչև հիմա չէին ընդունվում այդ երկրներում, հիմա այլևս կարող են դիմել եւ ուրեմն բարձր աշխատավարձով նրանց հրավիրում են այդ երկրներ աշխատանքի։ Մենք ինչ որ իմաստով փորձում ենք նոր այսպես ռազմավարություն մշակել այդ ուղությամբ, որպեսզի մեր մասնագետներին, որոնք մինչ հիմա էլ իրենց կրթությունը այստեղ ստանալուց հետո շարունակում էին աշխատել առաջատար երկրներում, կարողանանք պահել մեր երկրում եւ նրանց մոտիվացնենք Հայաստանում շարունակելու իրենց աշխատանքը։ Շնորհակալություն հարցի համար, նշեմ, որ ի պատիվ մեր բուժաշխատողների մենք որևէ նման տենդենց կամ գործընթաց չենք նկատում, որ մեր մասնագետները փորձում են այլ դրսում ավելի բարձր կամ ավելի, չգիտեմ, պայմաններին արձագանքել եւ հեռանալ։ Այլ հակառակը մենք տեսնում ենք, որ ողջ բուժ հասարակությունը, հանրույթը համախմբված է եւ ոչ միայն ուղակի ներգրավում է ուրեմն այս կովիդով հիվանդների օգնության ու սպասարկման տրամադրմանը, այլ նաեւ եւ գիտամեթոդական եւ այլ միջոցներով փորձում են աջակից լինել իրենց կոլեգաներին, եւ ես իմ շնորհակալությունն եմ ուզում եմ հայտնել մեր բուժաշխատողներին դրա համար։ Բացի դրանից մենք ունենք ուրեմն այսպիսի գործընթացներ, որ մեր ուրեմն բուժաշխատողները արձագանքեք, պատասխանեմ։ Արձագանք, պարոն Բաբաջան, Միվարկյան, էլի հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, բնականաբար, վստահաբար բոլոր նրանք, ովքեր զրուցում են, իսկ այդպիսիք շատ շատերն են, շատ կարևոր հարցերի մասին են զրուցում, բայց կարծում եմ մեզնից յուրաքանչյուր պիտի հասկանա, որ իր փոքրիկ աղմուկը հանրագումարում դարձնում է դահլիճում ժխորդ եւ ոչ հարցն է լսվում, ոչ պատասխանը։ Եթե զրուցելու բան կա, խնդրում եմ դահլիճից դուրս էլի արձագանքեք, պարոն Բաբաջանյան։ Համեսեք, շնորհակալ եմ։ Եվ մեր բուժաշխատողները եւ վերապատրաստող մասնագետները անընդհատ կապի մեջ են մեր սփյուռքահայ մասնագետների հետ եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի եւ Ռուսաստանում բնակվող աշխատող առաջատար մասնագետների հետ։ Դրանք պարբերական բնույթ են կրում եւ շաբաթական մի քանի անգամ մենք տելեմոստեր ենք ունենում, քննարկում են բուժման նորագույն մեթոդները, համաճարակին դիմակայելու նորագույն փորձը, եւ ինչպես մերոնք են սովորում, այնպես էլ մերոնցից են սովորում, եւ այս միասնական մասնագիտական ներուժի կենտրոնացմամբ վստահ ենք, որ պիտի հաղթահարենք։